Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ընդունել է ԵԱՀԿ ԺՀՄ-ի դիտորդական առաքելություն իրականացրած պատվիրակությանը։ Պատվիրակները հայաստանում են 2021 թվականի արտահերտ ընտրությունների վերաբերյալ ԵԱՀԿ ԺՀՄ-ի պատրաստած վերջնական զեկույցը ներկայացնելու համար։ Հանդիպմանը կարևորվել է խորհրդարանական դիվանագիտության նշանակությունը, քննարկվել են նաև ժողովրդավարական երկրների խորհրդարաններում իշխանություն ընդդիմություն գործակցության և փոխազդեցության ձևերը։ Ազգային ժողովի նախագահը անդրադարձել է 2021 թվականի հունիսի 20-ի ընտրությունների հաջորդած ժամանակաշրջանին առնչվող օրենսդրական փոփոխություններին և Հայաստանում ժողովրդավարության ներկավիճակին։ Խոսելով տարածաշրջանի անվտանգության խնդիրներից, Ալեն Սիմոնյանը բարձր է գնահատել ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի դերը, ուշադրություն հրավիրելով ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովում ադրբեջանի ներկայացուցիչների կողմից արված ագրեսիվ հայտարարություններին։ Խորհրդարանի ղեկավարը փաստել է, որ տարածաշրջանում խաղաղության կարելի է հասնել միայն Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման միջոցով, որը պետք է ներառի Արցախի կարգավիճակի հստակ ծումը Արցախի ժողովրդի կողմից իր ինքնորոշման իրավունքի իրացման հիման վրա։ Կողմերը խոսել են նաև ընտրական համակարգերի միջազգային չափորոշիչներից, այդ համատեքստում դիտարկելով Հայաստանյան համապետական ընտրությունների արձանագրած ձեռքբերումները։